իրենց գազատագրենք։ Պարոն Մամիջանյան, դպավորություն կա, որ Ռոբերտ Քոչարյանն ու Սեր Սարգսյանը խուսափում են ակցիաների ժամանակ միմյանց հանդիպելուց, ինչ որ հակասություն կա նրանց միջև։ Հոբելյանական 1500-րդ անգամ պատասխանում այս հարցին։ Ռոբերտ Քոչարյանը եւ Սեր Սարգսյանը մարտական ընկերներ են եւ ոչ ես, ոչ դուք չենք կարող վերլուծել իրենց հարաբերությունները։ Իրենք ունեն մեծ անցած ուղի, որը մի մասը անցել է մարտական գործողություններով, եւ կարծում եմ, որ դա մեր քննարկման խնդիրը չի։ Նախագահ Սարգսյանը, երբ այցելում է Վրանային Ավան, շփվում է ակտիվիստների հետ, շփվում է քաղաքացիների հետ, ինչպես նաեւ կատարում է Գալիս է հանդ կազմակերպչական հանձնարարականներ հենց տեղում ձևավորված շտաբից։ Ուրիշ որևէ այդպես կոնսպիրոլոգիական համադրումներ ես ճիշտ ասած կառուցել չեմ կարող։ Դիկոլ, դավաճան։